Ես մի անգամ ասել եք, որ չեք, բայց ես մի անգամ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ։ Ես մոտիկից դրան տեսել եմ 3 անգամ։ Մի անգամ 93-ի վերջն էր կամ 94-ի ամենասկիզբը, երկրորդ անգամ 98-ին թե 99-ին դատարանում եւ երրորդ անգամ Մարիոթ հյուրանոցում։ Որևէ անգամ, որևէ միջնորդավորված կամ հեռախոսային կամ որևէ այլ կապ չեմ ունեցել։ Այդ թվում չեմ ունեցել նաև այդ ամիսների ընթացքում, որ ես ապրում էի այնտեղ։ Ինչու է այնտեղ ապրում։ Որտեղ ակնկալիք ունեի, որ մեր օրենքների համաձայն իրենք պարտավոր են ինձ ապահովել կեցավայրով։ Երկու անգամ առաջարկել են այնպիսի մի բան, որը որ պիտանի չէր այնտեղ նորմալ ապրելու համար, որովհետև այդ նույն պետությունը նաև անվտանգությունը ապահովում, ես ունեմ թոռներ եւ այլն, այս բանը։ Ասում են, աղա, այս մեկը 1 միլիոն արժի։ Հետո, ասինքն ինձ տալիս եք, որ ես վաճառեմ, ինձ տվեք պիտանի բան։ Պիտանի բան, անվտանգային ընդ որում գոնե ինչ որ չափով հավասարազոր առաջին, երկրորդ նախագահներին։ Այդ իրանք էին ասում, որ հավասարազոր ենք տալու։ Հետո առաջարկեցի մի կիսակառույց իմ շատ մարդկանց, շատ մոտիկ մարդկանցից մեկի կիսակառույցներ եւ ասեցին, բա սա 5 միլիոն արժի։ Արա ասում եմ, նորից եմ ասում, ինձ չի հետաքրքրում, թե քանի միլիոն արժի։ Ինձ հետաքրքրում է որոշակի, դրանով ամեն ինչը սպառվեց եւ այդ ամիսներն անցան։